Հայաստանի ագնախարար ԱԺ նախկին նախագահ Արարատ Միրզոյանի ծեծի գործող մեղադրյալներից Թորգոմ Մասատրյանին սպառնում է 7 տարվա ազատազրկում։ Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության դատարանի դատավոր Ժորա Չիչոյանի նախագահությամբ լրացուցիչ դատալսման ժամանակ մեղադրող դատախազը առավելագույն պատժաչափ նշանակեց 7 տարի ժամկետով, նշելով, որ Ասատրյանը հանցանքը կատարել է խմբի կազմում, առանձնակի դաշնությամբ եւ ռազմական դրության պայմաններում։ Ասատրյանը կալանավորվել է 2023 թվականի փետրվարից, այսինքն 2020 թվականի նոյեմբերի 9-ի իրադարձություններից 2.5 տարի անց։ Այսպիսով Ասատրյանն անազատության մեջ է շուրջ 3 տարի։ Ժողովուրդ օրաթերթը գրում է. Փարաքարի համայնքապետ Վալոդիա Գրիգորյանի սպանությունից 8 օր անց, երբ նախկին գյուղապետ Մհեր Ախտոյանի թիմակիցները տեղեկացել են, որ սպանության կասկածյալներից Նարեկ Օհանյանի եղբոր Գերեզմանը պղծվել է, գյուղում լուրջ ընդհարում է սկսվել։ Ախտոյանի թիմակիցները փորձել են հաշվեհարդար տեսնել, բռնության դիմելով Գրիգորյանի կողմնակիցների նկատմամբ։ Պարբերականը նշում է նաև, որ Վալոդիա Գրիգորյանի մտերիմ շրջապատը իրավապահներից պահանջում է, որ Հայաստան վերադարձնեն գործով հնարավոր կազմակերպիչներից մեկին, նախկին գյուղապետ Մհեր Ախտոյանին։ Նրա սպանությունից ընդամենը մի քանի օր առաջ Զվարթնոտ օդանավակայանից ճանապարհվել է Վ. Գրիգորյանի սպանության ենթադրյալ կասկածյալ Գևորգ Հարությունյանը։ 5 մարդ է զոհվել, ավելի քան 10 վիրավորվել Թուրքիայի հարավ-արևելքում գտնվող Մերսին քաղաքում միկրոավտոբուսի վթարի հետևանքով, հայտնում է Աքսամ թերթը։ Միկրոավտոբուսը գյուղատնտեսական աշխատողների էր տեղափոխում։ Նախնական տվյալներով բոլորը զոհերն ու տուժածները Թուրքիայի քաղաքացիներ են, այլ մանրամասներ դեռևս հայտնի չեն։ Վաշինգտոնում օգոստոսի 8-ին ստորագրված փաստաթղթերով Հայաստանը ոչինչ չի ստացել ի տարբերություն Ադրբեջանի եւ ԱՄՆ-ի։ Այս մասին այսօր լրագրողների հետ հանդիպմանն ասել է Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը։ Ինչ է ստացել Ադրբեջանը Վաշինգտոնում օգոստոսի 8-ին ստորագրված փաստաթղթերով։ Ըստ Քոչարյանի, ԱՄՆ-ն ստացել է ապագայում ձևավորվող միջանցքի վերահսկողություն, Իրանի հետ Հայաստանի Հանրապետության սահմանում փաստացի վերահսկողության հնարավորություն, իսկ ԱՄՆ նախագահ Դոնալդ Թրամփն անձամբ ստացել է Նոբելյան մրցանակի ներկայացման հնարավորություն։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանի թիմը մասնակցելու է 2026 թվականի խորհրդարանական ընտրություններին։ Այս մասին Քոչարյանն ասել է լրագրողների հետ հանդիպման ժամանակ։ Անդրադառնալով 2021 թվականի խորհրդարանական ընտրություններին, նա նշել է. դրանք ցույց տվեցին, որ ինքն ինչ-որ չափով ունի ազդեցություն մի զանգվածի վրա եւ կա կոնսոլիդացման հնարավորություն։ Հիմա պատկերացրեք 2021 թվականին ես չմասնակցեի ընտրություններին։ Աչքի առաջ ունենք 2018 թվականի դեկտեմբերի ընտրությունները։ Հիշեք, թե ինչ արդյունքներ են եղել, ավելի լավ խորհրդարան ունենք, թե ավելի վատ։ Բավարար էր իմ ձայների մասնակցությունը։ Ոչ, բավարար չէ։ Կուզենենք, որ այլ ուժեր լինեին, որոնց հետ մեր համագործակցությունը կբերեր իրավիճակի փոփոխության։ Այո, կցանկանանք, ընդգծել է նա։ Երևանի քաղաքապետարանից հայտնում են, որ Էրեբունի Երևան 2807 տոնական միջոցառումները կամփոփվեն ժամը 21:00-ին հոկտեմբերի 12-ին Հանրապետության հրապարակում երգիչ Թաթա Սիմոնյանի համերգով, նշվում է, որ դրա մասնակիցը կլինի նաև ճանաչված ռուս երգչուհի Լյուբով Ուսպենսկայան։ Երևանի օրվան ընդառաջ էլ Հայաստանում մեկնարկում է բացահայտիր Հայաստանի երկնքից փուչիկների փառատոնը։ Առաջին թռիչքները կկայանան հոկտեմբերի 10-ին Երևանի Էրեբունի ամրոց թանգարանի դիմացի հարթակից։ Օդապարիկները երկին կբարձրանան երկու անգամ՝ ժամը 7-ին եւ 16:30-ին։ Առավոտյան թռիչքը կլինի կոմերցիոն, իսկ օրվա երկրորդ կեսին երկին կբարձրանան լրագրողներն ու բլոգերները։ Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևն այսօր զանգահարել է Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինին, շնորհավորել նրան ծննդյան օրվա առթիվ։ Այս մասին հաղորդում է Ադրբեջանի նախագահի աշխատակազմը։ Նույն աղբյուրի փոխանցմամբ զրույցի ընթացքում երկու նախագահները քննարկել են ռուս-ադրբեջանական երկկողմ հարաբերությունների ներկայավիճակն ու դրանց զարգացման հեռանկարները։ Այսօր հոկտեմբերի 7-ին ավտովթար է տեղի ունեցել Արարատի մարզում ժամը 13:50-ի սահմաններում Եղեգնավան Այգավան գյուղամիջյան ճանապարհին Volkswagen Magnesia ավտոմեքենան կամրջի սկզբնամասում դուրս է եկել երթևեկելի գոտուց, մի քանի պտույտ շրջվել եւ գլխիվայր հայտնվել է ջրատարի մոտ։ Վթարի հետևանքով 5 հոգի վիրավորում է ստացել, որոնց առաջին օգնություն են ցուցաբերել քաղաքացիներն ու ըստ քաղաքացիների հայտնածի օպերատիվորեն ժամանած ոստիկանության պարեկային ծառայությունը, ինչպես նաեւ վետի շտապօգնության բժիշկների հերթապահ խումբը։
3 հոկտեմբերի 6-ին ողբերգական դեպք է տեղի ունեցել Երևանում ժամը 12:15-ի սահմաններում ներքին գործերի նախարարության ոստիկանություն տեղեկատվություն է ստացվել, որ Աշակունյաց պողոտայի 23 հասցեի դիմաց Երևանի քաղաքապետարանի հաշվեկշռում հաշվառված թիվ 1 երթուղին սպասարկող տրոլեյբուսի սրահում դիկա։ Տեղում պարզվել է, որ ստացված օպերատիվ տեղեկատվությունը հավաստի է։ Տրոլեյբուսի սրահում հայտնաբերվել է Երևանի բնակիչ 67-ամյա Վարսենիկ Բեյդին։ Դեպքի մասին ոստիկանության Շենգավիթ բաժնից տեղեկությունը փոխանցվել է Հայաստանի Հանրապետության քննչական կոմիտեի Երևանի քաղաքի քննչական վարչության Շենգավիթի քննչական բաժին, որտեղից ժամանել է քննչական խումբը։ Տեղի ունեցել Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանի հեռախոսազրույցը Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի հետ։ Կառավարության փոխանցմամբ Փաշինյանը շնորհավորել է Պուտինին ծննդյան օրվա առթիվ։ Կարևորելով Հայաստանի Հանրապետության եւ Ռուսաստանի Դաշնության միջև հարաբերությունների հետագա զարգացումը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը բարձր է գնահատել այդ զարգացման գործում Ռուսաստանի Դաշնության նախագահի անձնական ներդրումը, ասված է հաղորդագրությունում։ Արցախի պաշտպանության բանակի նախկին հրամանատար Սամվել Բաբայանը քաղաքական համագործակցություն է սկսում Հայաստանի ազգային անվտանգության ծառայության նախկին տնօրեն հայրենի կուսակցության առաջնորդ Արթուր Վանեցյանի հետ։ Այս մասին հայտնել է Սամվել Բաբայանը, չբացառելով, որ Վանեցյանը կարող է լինել վարչապետի թեկնածու։ Նա նաև նշել է, որ համատեղ կաջակցեն հայրենի կուսակցության առաջադրած թեկնածուին բանաստեղծ հրապարակախոս Խաչիկ Մանուկյանին Էջմիածնի առաջիկա տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում։